Կարիճ։ Այս օրը ձեզ համար կարող է դառնալ կարևոր շրջադարձային կետ, եթե պատրաստ լինեք գործել նպատակային եւ համառ։ Դուք կունենաք ներքին ուժ եւ կենտրոնացում՝ լուծելու այն հարցերը, որոնք վաղուց հետաձգել էիք կամ խուսափում էիք դրանցից։ Մտավոր ակտիվությունը բարձր է, հեշտությամբ կկողմնորոշվեք բարդ իրավիճակներում եւ կտեսնեք այն հնարավորությունները, որոնք ուրիշների աչքից վրիպում են։ Մասնագիտական ոլորտում հնարավոր են նկատելի առաջընթացներ։ Ձեր հեղինակությունն ու ազդեցությունը կուժեղանան, իսկ ճիշտ պահի արտահայտված նախաձեռնությունը կարող է բերել շահավետ համագործակցությունների կամ կարևոր տեղեկատվության, որը մոտ ապագայում մեծ դեր կխաղա։ Այս օրը հաջող է նաև ֆինանսական տեսանկյունից։ Գնումները կլինեն մտածված ու արդյունավետ, իսկ գործարքները՝ շահեկան։ Շփումների մեջ դուք ավելի զուսպ կլինեք, սակայն դա չի խանգարի խորքային փոխըմբռնման ձևավորմանը։ Հնարավոր է հաշտեցում այն մարդկանց հետ, ում հետ հարաբերությունները երկար ժամանակ լարված էին։ Կարևորը չշտապել եզրակացություններ անել և չփորձել ամեն ինչ վերահսկել հույզերով։ Այնուամենայնիվ, օրվա ընթացքում կարող է առաջանալ գայթակղություն՝ արագ որոշումներ կայացնելու կամ սեփական ուժերը գերագնահատելու։ Փորձեք պահպանել ներքին հանգստությունը և չմոռանալ նախկինում տրված խոստումների մասին։ Ձեր պատասխանատվությունը և ինքնատիրապետումը այսօր ձեր ամենամեծ առավելություններն են։ Օրվա վերջում կզգաք ներքին բավարարվածություն, գիտակցելով, որ կարողացել եք ոչ միայն հաղթահարել դժվարությունները, այլ նաև ամրապնդել ձեր դիրքերը կյանքի տարբեր ոլորտներում։